Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Եվ այսպես, Բաքուն միջազգային ասպարեզում սպառնում է Ֆրանսիային ու վարկաբեկում ժողովրդավարությունը։ Ֆրանսիայի Սենատի տարերկրյա ազդեցության ուսումնասիրման հանձնաժողովը վնասակար արտաքին միջամտության դեմ պայքար վերտարությամբ զեկույց է ներկայացրել, իթիվս այլ հարցերի անդրադառնալով Բաքվին։ Ըստ զեկույցի, Ադրբեջանը նոր վտանգավոր տար է միջազգային ասպարեզում, որը սպառնում է Ֆրանսիային վարկաբեկում ժողովրդավարությունը։ Հայաստանին Փարիզի աջակցությունից հետո Ադրբեջանը սկսեց ակտիվ թշնամանք դրսևորել։ Դա արտահայտվում է Ֆրանսիայի ներքին գործերին միջամտելու փորձերով։ Ֆրանսիացի նախարարները նշել են Ֆրանսիայի և Ադրբեջանի հարաբերություններում աննախադեպ ճգնաժամը, ասվում է փաստաթղթում։ Զեկույցի համաձայն, Ադրբեջանը Ռուսաստանի աջակցությամբ և ոչ պետական կառույցների միջոցով գործողություններ է իրականացնում Ֆրանսիայի դեմ։ Այդ գործողությունները տարածվում են նաև ֆրանսիական անդրծովյան տարածքների վրա, ընդգծվում է փաստաթղթում։ Նշվում, որ Բաքուն նաև ապատեղեկատվական արշավ է կազմակերպել օլիմպիական խաղերի դեմ։ Այս ամենի խորապատկերին ուշագրավ է Մերձավոր Արևելքի ֆորումի քաղաքականության վերլուծության տնօրեն և ամերիկյան ձեռնարկությունների ինստիտուտի ավագ գիտաշխատող Մայքլ Ռուբինի վերջերս հրապարակված հոդվածը, որտեղ հեղինակը նշում էր, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կրկնապատկել է ադրբեջանական աջակցությունը անջատողականների ցույցերին Նոր Կալեդոնիայում և որ նա ադրբեջանական գազի մատակարարումները ուղղորդում է հովանավորելու այդ տարածքում անկարգությունները։ Հեղինակը նշում է, որ նաև հենց դրա համար Ֆրանսիայի ռազմական աջակցությունը այսօր այդքան կարևոր է Հայաստանին, և Միացյալ Նահանգներն ու այլ երկրները ևս պետք է հետևեն այդ օրինակին։ Եվ այժմ այս թեմայի շուրջ եմ զրուցելու նոր Յառաջ թերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Բարիօր, պարոն Չոլակյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Չոլակյան, այս զեկույցով Ֆրանսիան կարծես թե նշում է բոլոր այն բաղադրիչները, որոնք սպառնում են նաև իրազգային անվտանգությանը, և դրանց թվում է նաև Բաքուն։ Կարող ենք արդյոք ենթադրել, որ Ֆրանսիան կոնկրետ առարկայական և ակտիվ գործողությունների է անցնելու Ադրբեջանի դեմ։ Արդեն 2020-ի հարավ-ճյուղսուրյա պատերազմին հետ, երբ Ադրբեջան ավելի մոտեցավ, ավելի գործակցեցավ և հենվեցավ Ռուսաստանի վրա իր տարածաշրջանի մեջ ազդեցությունը, էներգայությունը զորացնելու, այդ ժամանակվան է սկսյալ արդեն Ֆրանսան որոշ տարածություններ արավ, այսինքն ուզեց վերանայել իր հարաբերությունները Ադրբեջանի հետ, մանավանդ որ այդ պատերազմի ընթացքին գործակցեցավ Ադրբեջան, գործակցեցավ Թուրքիո հետ, գործակցեցավ Իսրայելի հետ և բնականաբար Ռուսաստանի հետ, առանց բացահայտ կերպով ռուսական աստագը այդպես հայտարարելու։ Ուրեմն այն օրվան է սկսյալ արդեն Ֆրանսայի և Հայաստանի հարաբերությունները նոր ուղիմը ստացան, և այսօր քիչ մը այդ օրս օրի վատարածող հարաբերություններու շարունակությունն է, որ երկուստեք ետալով իրար հանդեպ թշնամական գործողություններ գնեն, որոնց ենք ամենեն նշանակալին բնականաբար տեսպաններու հետ կանչումներ, հատկապես Ադրբեջանի կողմէ բոլոր այն խոստումները բռնի միջոցներու չդիմելու, որպեսզի Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորվին, այդ բոլորի արդյունքին երբ որ տեսան, որ Ադրբեջան այնքան վստահելի գործընկեր մը չէ, և ինք իր օրագարկ ունի, որ գնևի նաև Թուրքիո հզորության վրա, և նկանալով Ֆրանսա-Թուրքիա հարաբերություններու նաև վատտարացումը, որ նաս բոլորը վրա-վրայի թիզված, բավական բարդ վատտարացած հարաբերություններու հանգեցան, որուն դիմադարձեց նաև Ադրբեջան
նորադիզոնյան երու մեջ, պոլինեզի մեջ և էդո գործիկայի անգախալ բաշտներու բակու հրավիրելով և համակումարներ գասմելով և այնի վանի։ Այսին խորկի մեջ այս կայլերը ինչ որ գտեսնենք Ադրբեջանի կողմ է գազմագերբված, ավելի կարոշչական բաներ են, կայլեր են, կան լուրջ Ֆրանսայի ներքին կամ արտաքին հարաբերություններ վրա ազդեցություն գործող կայլեր, բայց վերջապես շատ կարևոր են երկիներու փոխհարաբերություններու մեջ այս հայտարարությունները և նաև զորակցությունները, որոնք ներկայիս տակավին Հայաստանի կողմ է, Ֆրանսայի կողմ է չափավոր, կամ նույնիսկ պետք է ասեմ պարզապես քննության մակարդակի են, ինչու որովհետև կարծեմ ֆրանսայական կառավարությունը կսպասի, որ ողիմպիական խաղերը ավարտին և նոր կառավարությունը կազմվի, որպեսզի ավելի հստակ դիտորոշում արտահայտի Ադրբեջանի հանդեպ, և նաև այսօր Ադրբեջան այդ առումով բազմաթիվ դգար գետեր ունի, հատկապես COP29-ի, ուրեմն կլիմայի և ապագանումի դեմ այդ համակումարը, որ կակրնաժողով, որ պիտի կազմակերպվի իր մոտ, և անգեզատ լա ազատություններու վերաբերյալ իր հաշվեգշիրը, թերի հաշվեգշիրը, բազմաթիվ գետեր ունի, որ նա թիրախ հանդիսանալ Ֆրանսայի արտաքին քաղաքականության և Ֆրանսայի միջոցով նաև եվրոպական խորհրդի, եվրոպական միության և այլ։ Ուրեմն կարծեմ, որ նկավին Ֆրանսան պարզապես այդ բանը, ուսումնասիրությունը, որ ու գագնարգեք արտաքին հարաբերություններու ու ձեռագույրի արտաքին հարաբերություններու, ներքին կարգով ուսումնասիրություն մնե պարզապես իրավիճակը հասկանալու և բնականաբար գործադիր իշխանության կմնա հագաստել Ադրբեջանի գործողություններում։ Պարոն Չոլոքյան, մենք կարող ենք պնդել, այսինքն, որ սա հենց ոչ թե Ադրբեջանն է, բայց Ադրբեջանի ձեռքերով կամ Ադրբեջանի դեմքով Ֆրանսիային փորձում են հակադրվել Ռուսաստանը և Թուրքիան։ Անգասկած, նույնիսկ Պոլինեզի, այսինքն Նովել Կալեդոնիայի բարակային, նաև կակնարկվի Չինաստանի, որ հետաքրքրված է Նովել Կալեդոնիայի մեջ, Նովել Կալեդոնիայով, այսինքն Նոր Կալեդոնիայով, որտեղ այդտեղ հանքեր կան և այն և այլն, և TikTok-ի միջոցով էր, որ այս ամբողջ անգախաբաշտներու ընդվզումը, բորկումը, ըմպոստությունը տարածվեցավ, և ուրեմն Ֆրանսիայի ներքին գործոստ նախարարությունը արգելեց TikTok-ի գործածությունը, թե բացահայտ կերպով հայտարարություն չեղավ Չինաստանի ազդեցության, բայց Ռուսաստանինը անգասկաց, ուրեմն ռուս ազերական ազդեցությունը այդտեղ սկալի էր և այդ առումով մի քանի արտահայտություններ եղան հատկապես ներքին գործոստ նախարարի կողմէ, Ժաղալ Դամանյանի կողմէ։ Շատ շնորհակալ եմ մանրամասների համար։ Խնդրեմ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի նոր Եռաջ թերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանի հետ։ Մի շարք ռուս ընդդիմադիր գործիչներ, այդ թվում Վլադիմիր Կարամուրզան և Իլյա Յաշինը, ազատ են արձակվել ԱՄՆ-ի, Գերմանիայի, Ռուսաստանի և Բելարուսի միջև բանտարկյալների փոխանակման մեծ գործարքի արդյունքում։ Այս մասին հայտնում է Bloomberg-ը։ Գործարքի արդյունքում Ռուսաստանը ազատ է արձակել նաև The Wall Street Journal-ի լրագրող Էվան Գերշկովիչին և նախկին ծովային հետևակային
Փոլ Ուիլանին։ Գործակալության տվյալներով գործարքի շրջանակում Միացյալ Նահանգները եւ նրա դաշնակիցները Ռուսաստանին կհանձնեն արևմտյան բանտերում պահվող մի շարք ռուս բանտարկյալների։ Ռուսաստանը կարող է ստանալ Ալեքսանդր Վիննիկին, Վլադիսլավ Գլյուշինին, Վադիմ Կոնշոչենկոին եւ Մաքսիմ Մարչենկոին։ Մի քանի լուրեր էլ այս ժամի համար հրատապ ԱՄՆ-ն պատրաստ կլինի վերսկսել Վրաստանի կառավարությանն ուղված աջակցության ծրագրերը, եթե կառավարությունը հրաժարվի իր հակարևմտյան եւ հակաժողովրդավարական քաղաքականությունից։ Դրա մասին ճեպազրույցում հայտարարել է ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակը։ Նրանց պատել է ԱՄՆ որոշումը բացատրել է վրացական իշխանությունների հակարևմտյան քաղաքականությամբ։ Միացյալ Նահանգները դիմեց այդ քայլին վերջին հակաժողովրդավարական գործողությունների եւ վրացական իշխանությունների կեղծ հայտարարությունների հետևանքով, որոնք անհամատեղելի են եւ Եվրամիության եւ ՆԱՏՕ-ին անդամակցելու չափանիշներին, նշել են։ Ռուսական շուկա հայկական պտուղ բանջարեղեն արտահանելու սահմանափակումների հետ կապված հայ-ռուսական բանակցություններն ավարտվել են, բայց ռուսական կողմը չի վերացրել արգելքը։ Այս մասին ֆակտորի հետ զրույցում տեղեկացրել են Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի հանրային իրազեկման բաժնի պետ Անուշ Հարությունյանը։ Հայկական 16 ընկերությունների մուտքը ռուսական շուկա շարունակում է սահմանափակված մնալ։ ՍԱՏՄ ներկայացուցիչի խոսքով հայկական կողմը տեղեկացրել է ռուսական կողմին, որ իրենք այդ ընկերություններում ստուգումներ են իրականացնում եւ արդյունքները կփոխանցեն գործընկերներին։ Թե երբ արգելքը կհանվի, ՍԱՏՄ-ում դժվարանում են պատասխանել։ Անուշ Հարությունյանը հայտնել է նաեւ, որ ըստ ռուսական կողմի հետ պայմանավորվածության ռուս մասնագետներ օգոստոսի վերջին Հայաստան կգան Ռուսաստան ներմուծվող ապրանքների արտադրության, վերամշակման, պահպանման եւ փոխադրման վայրերում համատեղ ստուգում իրականացնելու համար։ Նրանք նաեւ հայ մասնագետներին են հրավիրել Մոսկվա։ Արտաշատի համայնքապետարանում ստուգումների արդյունքում 9 անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել, կա 5 կալանավորված։ Արտաշատի համայնքապետարանում հակակոռուպցիոն կոմիտեն է խոզարկություններ եւ ստուգումներ իրականացրել, եւ ըստ այդ 9 անձ մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու, կաշառք տալու, ինչպես նաեւ առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու համար։ Կալանավորված անձանցից 2-ը հարկային տեսուչներ են։ Գործը առնչվում է Արտաշատ քաղաքում շինարարական աշխատանքների ընթացքում կատարված առերևույթ հափշտակություններին եւ պետական եկամուտների կոմիտեի պաշտոնյաների կողմից կաշառք ստանալուն։ Հիշեցնեմ, հուլիսի 30-ին հակակոռուպցիոն կոմիտեն ստուգումներ է իրականացրել Արտաշատի համայնքապետարանում, որոնք կապված են ասֆալտապատման մրցույթների եւ աշխատանքների հետ։ Միացյալ Նահանգները 12 ռազմանավ է ուղարկում մերձավոր արևելք, որի մեջ կան 4000 նավաստիներից եւ ծովային հետևակայիններից բաղկացած ուժեր, այս մասին հայտնում է The Washington Post-ը։ Նավերի թվում են եղել USS Theodore Roosevelt ավիակիրը եւ նրան ուղեկցող ռազմանավերը, ինչպես նաեւ 3 նավից բաղկացած Wasp Amphibious Ready Group-ը, որը ներառում է ավելի քան 4000 ծովային ու նավաստիներ, գրում է հրատարակությունը, հղումանելով իր աղբյուրներին։ Այժմի համար այսքանն էինք առանձնացրել, շարունակեք մնալ առաջին լրատվականի հետ, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։